Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Երկրի թիվ 1 տոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 70-ամյա Նելի Էյրամջյանի խոսքերով 1988 թվականի երկրաշարժի ժամանակ նա կորցրեց տունը տղային, իսկ երեք երեխաների մոտ առաջացան լուրջ առողջական խնդիրներ։ Երեք երեխաներից հետ երեխաներս ժարկից հետո դարան հոգեկան հիվանդ։ Տարիներ անց Նելիի չափահաս երեխաների առողջական խնդիրները այնքան բարդացան, որ այսօր մեկ հարկի տակ ապրելը դարձել է անտանելի։ Տան մեջ ոչ ոք մեկ-մեկին չեն հասկանում, անընդհատ վիճաբանություն է, կռիվ դավի է։ 10 տարի առաջ Էյրամջյան ընտանիքը համալրվեց, նոր անդամի լույս աշխարհ գալու լուրը անսպասելի էր անգամ երեխայի մոր, Լիդայի համար։ Մտածել եմ ես ճիճի ունիմ, գնացել ենք հիվանդանոց, ասել են դու հղի ես։ Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Նելին կխոսի տարիներ առաջ անցած դժվար ճանապարհի և նույն ճանապարհով մինչև այսօր քայլելու մասին, չհասկացված ճանապարհ կիսաբաց լուսամուտներից ներս։ 88-ից մինչև այսօր տևած երկար ճանապարհն ու դրա դժվարությունները 71-ամյա տիկին Նելի Էյրամջյանը եկել է պատմելու մեզ, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարևձեզ։ Տիկինելի, ինչով է պայմանավորված ձեր այն պնդումը, որ երեխաների մոտ հոգեկան առողջության հետ կապված խնդիրները առաջացել են 88-ի երկրաշարժից հետո։ Երկրաշարժին ուրեմն մնացել են իրանք, ուրեմն ես երկորուկես մնացել եմ ժաշկի տակ, այս ձևի ոտքերից վրա երեխան, վերևը լրիվ բաներ, պանելներ, երկորուկես ես Լիդաս էստեղից մինչև այնտեղ էր ընկած։ Լիդան այն աղջիկն է, ով հիմա ունի որդի։ Հա, որդի ունի։ Մենք դրան դեռ կանրադառնանք։ Քանի տարեկան էր։ Այդ ժամանակ 5 տարեկան էր ինքը։ Ահա։ Գրկի երեխան որքան էր։ Գրկինս ուրեմն 2.5-ից 3 տարեկան էր համարյա։ Ահա։ 3 տարեկան էր երեխան։ Իսկ երրորդ երեխան ուր էր։ Ո՞ր երրորդ երեխան։ Երեք երեխա չունեք։ Հա։ Լիդան, Լիանան, Մուկուչիկը, Մուկուչիկը մենցն է, Լիանան մի ծնակն է, Լիլիս փոքր է։ Մուկուչը որտեղ էր։ Մուկուչը ուրեմն Պապիկի հետ գնացել էր հոկտեմբերյան, այնտեղ էր մնում։ Ձեզ հետ չի եղել այդ իրավիճակում։ Չի եղել վիճակում։ Նա ունի առողջական խնդիր։ Հա, ինքն էլ ունի հոգեբուժարանի հիվանդ է։ Լիանայից ուղարկել եմ Թբրոց, որ երկրաշարժը բարձացել է եղել է, ինքը երկրորդ հարկից թե երրորդ հարկից թռել է վար, ոչ մի բան չէր եղել։ Հետո եկել է մեր շենքի մոտը, տեսել էր, որ շենքը փլված է, ամուսին սերեկ է, ժամանակ ինքը ավտոբուսի վարորդ էր։ Լիանային փաթաթվել է, Լիան ջան, Լիանան ասել է, թե մամաս ծաղ է, հետո հարևաններից մամաս, պապաս, մեկ է եղբայրս, հարցրել են, թե բանը Նելիին տեսել եք, ասել են չէ։ Երբ եք զգացել տարօրինակությունները, առանձնահատկությունները երեխաների։ Գիտեք ինչ, իրանք տղես, ինչ ասեմ, հիվանդ է, բայց ինչ ասեմ, մեծ ձևի մելի։ Երբ եք զգացել։ Իրան ես ճաշկից հետո եմ զգացել, որ ինքը եկել դիմացել է, որ ես չկամ, մեր ժամանակ խանգարում էի։ Բայց Մուկուչը, ով ևս ունի առողջական խնդիր, երկրաշարժին նույնիսկ Գյումրիում չի եղել, ճիշտ է։ Չէ, Գյումրում չի եղել, բայց ոնց է կապում երկրաշարժի հետ տեղի ունեցածը։ Ինքը այդ ժամանակ ամուսինս գնացել է հոկտեմբերյան, Իրան առ է եկել է այնտեղ։
եկել է Լեննագան, մեր շենքի մոտն են կանգնել իրանք, որ տեսել է արդեն ինքը սկսել է խանգարում ստանալը։ Դա ձեր վարկածն է։ Հա, ինքը պատմած, ինքը չգիտեմ։ Իսկ որևէ ախտորոշում, որևէ բուժզննում եղել է։ Այո, հոգեբուժարանում ինքը գրանցում ունի։ Եվ ձեր պնդումը հաստատել են, որ դա եղել է երկրաշարժի արդյունքում։ Չգիտեմ, մտիկ ես, չգիտեմ այդ պավալա, ես չգիտեմ։ Չեն հաստատել, բայց դուք շարունակում եք պնդել դա։ Ես չգիտեմ, ես գիտեմ, որ ինքը իրան կխոսա, ինքը իրան կծիծաղի։ Քանի տարեկան է դիկին էլի։ Մուգուցի կա արդեն երկրաշարժի ժամանակ քանի տարեկան է։ Ժամանակ եղել է ուրեմն 71 թիվն է ինքը։ 17 տարեկան։ 17 տարեկան է։ Մինչև այդ ընդհանրապես նորմալ, հա։ Հա, նորմալն է, հետո որ եկել տեսել են, որ ես չկամ, ծնողն է, մայրն է, ինքը իրան արդեն բաց է զգացել, սկսել է իր խանգարումը։ Հիմա 2020 թվականն է, դուք բոլորի հետ նույն հարկի տակ եք գրեթե միշտ ապրել, ի՞նչն է փոխվել այս տարիների ընթացքում, որ դուք տեսանյութում ասում եք անտանելի է արդեն տանը ապրելը։ Գիտեք ինչ, անտանելին ո՞րն է։ Խանգարումներ ունեն իրանք, մեկը մեկին վիրավորեն, մեկը մեկին անպատվեն, թե ես է ծնող եմ, չգիտեմ որից եղնեմ, նրանից, ես չգիտեմ, մոլեր եք նստիմ, կնեղենամ նրա վրեն, չի եղնի նրա վրեն, կնեղենամ, չի եղնի նրա վրեն, կնեղենամ։ Հիմա ձեր տանը ապրում եք դուք, ձեր երկու աղջիկները։ Հա, մեկ է տղես, Թորնիկս։ Եվ Թորնիկը, ով եվս ցավոք սրտի ժառանգել է այդ առողջական խնդիրները, եկեք տեղափոխվենք ձեր տուն և տեսնենք ինչ պայմաններում, բայց ոչ այդքան հարթ է կենցաղը։ Հարմարությունները այստեղ կուտենք, այստեղ կքնի Լիանան, Լիդան ու Կորիկս, այստեղ ուրեմն մեր լվատարանն է, ամաններն է, այստեղ կլվանանք։ Ես էլ աբարիկ գրվեցին, չեն կարող տալ այս աբարիկի փողը։ Գումար չունեմ, որ գումար ունենամ, որ ասենք տները ռեմոնտ անենք, գոնե նա այսեմ ռեմոնտ ենենք, մաքրվինք։ Խոնավությունը, պալիից բռնած, խնդրեմ, սա խոնավ է։ Ստեղ տղես կքնի, այս կապը 5000 դրամով եմ վերցրել, բերել եմ, որ այս երեք շորերը գոնե ստեղ տնենք, որ չընկնի այս տինենտին։ Ահավոր է այստեղ ապրելը, սա քամին կուկաներ, այս պալերի արանքներից լրիվ բան է, քամի կուկա, մեզ ատորները այս սեղանը բոլորը հարևաններն են տվել, բոլերս բիտոն, բիտոնի վրա այս կարվալիտը, այս շորերն է գփռենք, որ յանիմ տակ մնա, էն է որ կտակնա, ոչ է բանկերը ծմի, ամառս հով, իսկ ծմերն են ահամուր ցուրտ, սեր խոնավություն են տակ պատերը խնդրեմ, այստեղ է ջուրը գլվանք, զուգարանով գլվանք, մի սկանտեղը գլվանք, որ ահավոր հոտ չկա, կանալիզացիան զատիմ բանի պիտանի չէ, ստեղ մինը ջուրը գտատացնենք կասներից, ոչ բաննարկա, ոչ կրանկա, ոչ մի բան չկա, ենդնեցից է, գիտ այդ կուխնյայից վետրոներով կկրենք, բերենք զուգարանը գլզնենք, տա կլվանակ կմաքրենք։ Սա 88-ից հետո են հատկացրել ձեզ, ինչպես եք հայտնվել ես տարածքում։ Ես տղա ես ու ամուսնումն ես տվե, ամուսինս մահացավ, այդ տները մեզ մնացել, իմ տղայիս անունով է, հիմա բայց մենք ընդեղ կմնանք, ընդեղ կապրենք։ Հատկապես ում վիճակն է առողջական ավելի սրված տանը։ Լիդայինը, Լիդան ավելի, ինչ ասեմ, սրությամբ թե ամուսնում Լիդայի վիճակը, որպես ամենասուրը։ Սուրը գիտեք ինչ, ինքը դգտվիգը, որ աշխատի, դգտվիգը, որ որևէ մի բան անե, տանը օգուտ տա բան, բայց հնարավորություն չունենք, տունը հազիվ կհասցնենք, օրը մտքով… Ինչ է ուզում անել, որ չի կարողանում անել։ Դե իրա ձեռքը իվալիտ է, երկրորդ կարգի իվալիտ է, ինքը մի ձերկանի չի կարող էլ, այս ձեռքը չի աշխատի, իրա թուլ է, որ բանկը վերցնեք, կծե վար չի կարող վերցնել։ Այդպես բնածին տենց ծնվել է, հա, փոքր տարի։ Չէ, աշկի ժամանակ է մնացել։ Երկրաշարժից։ Հա, երկրաշարժին է մնացել։ Իգին էլի Լիդան ամուսնացած է եղել։ Ամուսնացած է, գիտեք ինչ, ինքը վախեց, խապնվավ, ընկերուին եկավ իրան, իրիգունը տներիք ծոցակ, խնդրեմ գիշ կեղնի։ Երևի թե Լիդան ավելի ճիշտ կլինի, որ պատմի այդ պատմությունը։ Այո, նաևս այստեղ է, եկեք Լիդա Էյրամջանին էլ տաղավար հրավիրենք և հասկանանք ինչ է պատահել։
Բարի երեկո։ Բարի։ Մայրիկը սկսեց պատմության այն հատվածը, որ ընկերուհին ձեզ խաբել է, ինչ նկատի ուներ։ Ընկերուհիս կանչեց սեանս տուն, իր գունն է, ժամը 9-ի տարավ։ Սեց եկեք աշտանք մեջ տուն։ Տատիկիս քնծնենք, աշտանք տեղ։ Ես էսի կարող աղջիկ եմ, միամիտ բան չեղն է, էլի ծանոթ աղջիկ է։ Սի որ հանգարս բանը մեղնի, ես թասիբը քաշեմ այդ աղջիկա։ Ընկերուհիս դեղ էին լծեց սոգի մեջը, խմծրել էին, բանը քնծրել էին, հիմա ես չգիտեմ ինչ եղե, ինչ եղե, ես բանով չեմ հիշե։ Հա, եկանք տուն, քիչմ լավ կզգայ, մեր կորը անցավ։ Լիդա ջան, ուր էիք գնացել, որ ձեզ ինչ-որ բան են խմացրել։ Պես տեղ կար գարաժի նման, բաներ, գարաժի նման տեղը մեջ։ Հա, այդտեղ գնացին, հիմա ես չի։ Ովքեր էին, ծանոթ էին ձեզ։ Հա, հարևան էին եղե, բայց հիմա ինքը տեղում չէ, իրանք Ռուսաստան են գնացե։ Այդպես կանչեց իրանց տուն, բան տատին քնծրեց, բան մամասը լնեղեց, ասեց, աղջիկ ջան։ Ծանոթը ձեզ ընկերուհին էր, ոնց հասկացա։ Իսկ ում էիք հյուր գնացել այդ ավտոտնակի մեջ։ Ես էստեղ բդեջ, տանք ծանոթ, էլ չգիտեմ ինչ, այդպես հարցեր, փորձեր, բաներ, ասեցի լավ, կարող է աղջիկան միամիտ վնաս բան եղնի։ Սի օգնեմ էլի այդ մարդուն։ Հա։ Ես չիդե ու էսպես պիտի որ գիտենա, ես չէի եշտակ, եշտա իմ մամայիս գլսե, այդպես քայլին է, չէի դիմի։ Լավ, գնացիք, հետո ինչ տեղի ունեցավ ընտեղ։ Սոգ լծին, արաղ մարաղ խմեին գպան։ Դուք չեք խմել։ Չէ, բոլորը։ Ովքեր էին ձեզ դիմավորողները։ Ում էիք հյուր գնացել։ Երկու հատ մեկը այդ Կիմուշիկի համար տղա էր, մեկն էլ ձեր համար էր գդած։ Ես էլ չիդեի, միամիտ գնացել եմ այդ բանի մեջ ընկա։ Հետո սոգ խմե, որ արաղ չեք խմե, չեք խմե, սոգ խմեցի, բայց չիդեի ինչ է։ Խմեցի ու միամիտ, ու ես չհասկացա ինչ եղա։ Էգորը մանձավ, ես կարմիր խաչը խանութում բանը մակրող էի ընտունվե։ Կզգամ, որ շատ վատ կզգամ, էլի։ Բայց այդ երեկոյի ավարտը ինչպես է եղել, դուք երկու օր հետո եք սկսել հիշել ինչ է տեղի ունեցել։ Չէ, եկանք տուն, երկունվա պայ։ Այսինքն հյութը խմեցիք, վատ զգացիք ձեզ ու ասեցիք դուր զգանք։ Ու այդ մեվանով հղիցա ես, թակ մեվանով ես հղիցա։ Նկատի ունեք, այնտեղ է սեռական հարաբերությունները եղել այդ ավտոտնակում։ Հա։ Դուք հիշում եք, թե դուք չեք հիշում։ Չէ, չեմ հիշել։ Ես գիտեմ, որ մենակ ես էլ մեկի հետ ոչ խոսքի, ոչ կապ ունեցել եմ, ոչ է։ Ես էլ մի ավտոտնակ այդտեղ անկողին բազմոց կար։ Սեղանը մեջ։ Երբ է գիտակցության եկել, Լիդա ջան։ Երկուվա պային, երկունը։ Երեկոյան չէիք գնացել հյուր։ Հա, երկուն գնացել եմ։ Հաջորդ երեկոյ եք ուշքի եկել։ Առավոտյան։ Առավոտվա։ Այսինքն այնտեղ է գիշերել։ Չէ, տուն եմ, տուն են մնձի բերե։ Բերե բան են ները, բայց այդ վաղ արդեն ուղիղս տեղ է եղա։ Որտեղ արտնացաք, Լիդա ջան։ Տունը։ Իսկ ով է տուն բերե այդ դեպքում։ Ընկերուհիս։ Գրկած է տարել, ոչ։ Չէ, տաքսո մամայիս կանչեցը, բարի Լիդա ջան, Լիլո ջան, ինձիքսեն Լիլո էլի, Լիլո ջան, արի այդպես ուսերս դրեց բաներեցին, բերին տունը քնած։ Բա ո՞նց եք հիշում, եթե քնած եք եղել։ Գիտեմ, բայիշեմ գելի։ Կեսը քիշեմ, կեսը չեմ հիշել։ Հիմա իմաստ ունի, որ դուք ամբողջ ճշմարտությունը չեք պատմում մեզ այդքան տարի հետո։ Իմաստ չունի, ճիշտ է, էստեղ եք եւ մենք էլ ենք էստեղ, որ ձեզ հասկանանք, ձեզ օգնենք, ակնհայտ ինֆորմացիան թաքցնելը, ակնհայտ անհարգանք է, համենայն դեպս ես այդպես եմ ընկալում։ Դուք ասում եք, չեք հիշում, ենթադրենք, չեք հիշում, ինչ է տեղի ունեցել։ Չեմ հիշի ի՞նչ բան։ Գնացիք տուն։ Ինչ որ ժամանակ հետո հասկացաք, որ դուք ձեզ վատ եք զգում, ինչպես հասկացա, երկու օր հետո եք զգացել, որ վատ եք զգում։ Հետո։ Եկանք տուն, բանը, մամաս էս մեհաշարոցեց այդ մակրողի այդ բանը, տանտեր էլ, էս դու կարողը ճիճի ունի, այդպես էս մենք բռնինք, տարանք դեղ առանք, բան առանք, նայեցինք, որ չէ, ճիճու չունինք, մամասը… Ճիճվի դեղը խմեցիր, Լիդա ջան։ Մեղերով, բանով, ինչ կսեն, մեղերով… Թտունիկը, բանով, հա, խմել է։ Դեղ, ճիճվի դեղ, խմել է։ Չէ, չէ, հա, բնական միջոցներով են, հա, որովհետև այդ դեղը թույնավոր է հղության համար։ Հա, բնականը։ Մամասը երկրորդ օրը ո՞նց է զգաց, որ հղի է։ Հարաբերության երկրորդ օրը ո՞նց կարար զգար, որ հղի է, ախր, հարգելի։ Ինքը ես վրաս զգացի, որ ինքը լավ չի զգա իրան,
ու գլխի թավեր ուներ ուժեղ, սրդի խառնոցներ ուներ, ասի աղջիկ ջան, արի տանեմ ես քեզի հիվանդանոց, հլը տեսնենք թե ինչն է պատճառը, անալիզները տանք, հլը տեսնենք ինչն է պատճառը։ Տանանք մեր հիվանդանոցը, կանանց բաժամունքը, նայեցին, բրիշկը նայեց, բրիշկուին այդ, ասեց, որ ինքը հղի է։ Քանի շաբաթական։ Արդեն 3 շաբաթական էր։ 3-ը չի կարող Երևան։ 2-ս կարծեմ 2-ը։ Ոչ էլ 2-ը կարող Երևան։ Մեկ, չգիտեմ։ 4-5 շաբաթական հղությունը նոր կարող է գրանցվի։ Ու նրանից հետո 2 ամիս հետո, ոչ թե 2 օր հետո, մայրիկ ջան, միգուցե ավելի շուտ է եղել, տիկինն էլի։ Հարաբերություն կոչվածը միգուցե ավելի շուտ է եղել, ոչ թե իրա 2 օր վատը զգալը։ Միգուցե մենք այդտեղ չմեղադրենք, որ այդ ոչ մեկին, որ ինչ-որ բան են։ Բայց եթե մեղադրանքի մասին ենք հիմա խոսում եւ իսկապես դա արդարացի է, մի փուճրիկ Միքայել հետ գնալով հանդերձ, երբ որ ձեր աղջիկը ուշ վերադարձավ տուն, դուք ոչ մի քայլ չձեռնարկեցիք, որտեղ էր, ինչ էր, ում մոտ էր, ինչ կարող է արասրին էին բալիկի ձեր։ Ես գիտեք ինչ խառնվայի իրար գնացի այդ տտիրոջ տունը իրան գերուն տադին զարտնացրեցի, ասի ուրակ ու թորնիկը, դա ասեց քնած է ներսը, ասի հարի քնանք, տեսնենք ներսը քնած է, քնածինք որ թորնիկը չկար, ասի ուրակ ու թորնիկը, ու զանգ տվեցինք մենք բանը իրանց, այդ աղջիկան զանգ տվի, ասի անմիջապես Լիլիթին բեր, թե չէ ես ասի ավելի վատ բաներ կառաջարկեմ տեսի, միլիցիա կուտամ, հբը բանը, ներիկցոցա հմի կուկանք, մեկ է տաքսի պետք կային իրանք, զանգ տվեցինք նորից տան, ասեցինք զանգ բանը, հեռախոսով զանգ տվի, ասի աղջիկ ջան, որտեղ եք, հբը տաքսու մեջն եք, հմի կուկանք, եկա վիճավ, հլը ճիշտն ասած ես դիլեյտի մազերը քաշելով, ծեծելով, ինչ որ պետք կներ, տարածեցիք, ծեծեցիք, որովհետև իրան պետք չէր, որ ինքը գնար, այդ քայլը արել, այսինքն գիտեիք ինչ էր եղել արդեն, չէ, ես չգիտեի, տեսեք ինձ համար այստեղ շատ հանցավոր է այն, որ անզեն աչքով էլ բոլորը հասկանում են ինչի մասին է խոսքը, եւ հոգեկան առողջության հետ խնդիրներ ունեցող կնոջ վիճակը հաշվի առնելով պարզապես դա օգտագործում է, ներողություն գուցե բառս շատ ավելի չոր է, հա, որովհետև այլ բնորոշում ես իրան տալ չեմ կարող, սա հասարակության խնդիրն է, ոչ թե լիդայի խնդիրն է, որովհետև մենք ենք խնդիր դարձնում այն, որ այս տեսակ մարդիկ եւ ավելի սուր է խնդիրը, պարոն Մուրադյան, քանի որ հենց այս խնդրով մարդիկ չափազանց, ես ուրիշ ձև ասեմ, ստի սանդղակը բարձր է իրենց մոտ, չասեմ ստախոս, այսինքն կոծկել հանցավորությունը եւ դառնալ հանցակից մի երևույթի, որ հենց իր հանդեպ է ուղված, որովհետեւ տեսեք, անհասկանալին այն էր, որ երբ որ դուք արագացնում էիք, որ Լիլիթը գարտուն, ավտոտնակում չկային պայմաններ, որ ինքը շատ ավելի արագ հավաքվեր ու գարտուն եւ դուք չտեսնեիք այնտեղ ինչ է կատարվել։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար է, որից հետո մենք կհասկանանք, ինչու առողջական խնդիրները կային ու դրանց գումարվեց եւս մեկ արդեն մանկահասակ երեխայի նույն առողջական խնդիրները այս տանը, դադարից հետո վերադառնում ենք։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար եւ հիշեցնում ձեզ, եթե ցանկություն ունեք օգնելու այն մարդկանց, ովքեր հայտնվել են այստեղ, ապա արձագանքեք զանգարելով խմբագրություն +37 460 50 33 17 կամ այցելեք մեր պաշտոնական կայք առցանց նվիրատվություն կատարելու համար երակի www.kisabatslusamutner.com։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Մեր նկարահանող խումբը Գյումրիում էր, մենք հանդիպեցինք նաև Լիդայի տասնամյա որդուն տանը։ Այս ու
տալալ սուկո։ Ջատի։ Խելար։ Աննորմալ։ Խելար աննորմալ։ Խելար ոչ դա ջուրը վեր տալի։ Ջուրը վեր։ Դա։ Ջուր պետա։ Մենք ստացի։ Նորտակո, կոտի։ Ան։ Անը։ Տիկին Մերաբյան, բժիշկ Լամարա, դուք ես իրավիճակը տեսել եք նույնիսկ կադրից դուրս, որովհետև սա միայն տանը չէր։ Սա կարծես մշտական բնույթ է կրում եւ երեխան այս վիճակում դպրոցում է լինում։ Այստեղ մենք նույնպես ականատես եղանք եւ երեխայի փախուստին, եւ երեխայի հիպերակտիվությանը, եւ երեխայի ավտոմատիկ շարժումներին։ Այո, այստեղ իրավիճակը անվերահսկելի է եւ սա աղետ է աղետի վրա։ Եթե մենք 88 թվականի աղետին ավելացնում ենք նման աղետներ, որը հենց սոցիալական ինստիտուտի բացակայությունն է, տեսեք, ծնողը որքան էլ որ մենք ակնհայտ տեսնում ենք այլ խնդիրներ, հետևողական է, այսքան բժշկական փաստաթուղթ ունի, կա ախտորոշում, կա բժշկական մոտեցում, կա դեղորայք, բայց նրանք անզոր են, այստեղ այլ լուծում է պետք, այստեղ ծնողի կողքին եւս 10 մասնագետ է պետք, հոգեբան, հատուկ մանկավար, հատուկ հոգեբան, հոգեբույժ, սոցիալական աշխատող, սոցիալական մանկավար, այս թիմը պետք է այս ընտանիքին, բայց ընտանիքը մենակ է, մենակ է որոշակի դեղորայքային բուժմամբ, այսպես նրանք փաստի առաջ են կանգնել, մենք չգիտենք ով է երեխայի հայրը, բարդացված ժառանգականությամբ, որը միայն տեսնենք մայրիկի մոտ, միգուցե մենք պապիկը լուսահոգի է, պապիկից եկող խնդիրը, ամեն դեպքում այստեղ անամնեզում նշված չէ, բայց ես այդ տողը կավելացնեի, բարդացված ժառանգական Դեսեք, ես իզուր չէ, որ շեշտ էի դնում անընդհատ, որ տիկին Նելին շատ կոնկրետ շեշտ է դնում, որ դա եղել է երկրաշարժի արդյունքում, որովհետև մեր հասարակության մեջ ու մենք բազմիցս էլ դրա ականատեսն ենք եղել, որ մարդիկ փորձում են հոգեկան առողջության հետ կապված խնդիրները կոչել կամ կապել որոշակի իրադարձությունների հետ, այլ ոչ թե ժառանգության հետ, ինչը շատ ավելի դժվար է դարձնում, բարդացնում է, ժամանակի ընթացքում խորացնում է իրավիճակը, եւ տեսնում ենք այն, ինչ տեսնում ենք, ու որքան հաճախ է, որ մենք այս հարթակից դրա մասին խոսում ենք։ Կովը եղետիկի Նելիի կողքը, երբ որ նա 3 շատ բարդ երեխաներ էր մեծացնում։ Մեր նկարանող խումբը ուղևորվել է նաև Գյումրիի թիվ 23 հիմնական դպրոց, որտեղ ուսուցչուհին Հասմիկ Պետրոսյանը նկարագրում էր տղային։ Առանձնահատուկ իր վարքագծով դրսևորում է ագրեսիա, շատ մեծ աշխատանք ենք տանում, որպեսզի կարողանանք այդ ագրեսիվ վիճակից դուրս բերել, քանի որ փորձում է վնասել, կարող եմ ասել, երեխաներին, նաև մեզ, ինչու՞ չէ։ Քանի որ տեռնդարաջ էր, մենք իրեն այդպես խեցախ տվեցինք, գեղեցիկ պատրաստած, որպեսզի ինքը զբաղվեր այդ պահը նստեր դասին, այդ ժամանակ ինքը ագրեսիա դրսևորեց, այդ խեցախով հարվածեց մոշ գլխին, մայրը լացելով դասանից դուրս եկավ, հետո փորձեց ինձ, մեր աշխատակիցը կանգնած էր ինքը, բռնեց ձեռքը, դարձավ երեխաներին։ Մենք աշխատանք ենք տանում հոգեբանորեն, աջակցում ենք, որ նստի, գրի, եղել է մի քանի անգամ, որ 5 րոպեով, 10 րոպեով աշխատել ենք իր հետ, մի քանի տարի եմ ուսուցանել այս ընթացքում, սեպտեմբեր ամսից մինչև հիմա, դա է մեծ աշխատանքի շնորհիվ։ Ինքը 3 բար կարդաց, դա էլ մեզ համար շատ, իր համար մեծ առաջ ընտածել, որ 3 բար ինքը կարողացավ արդեն կարդալ, սակայն իր վարկագիծը թույլ չի տալիս, որպեսզի շարունակենք մեր աշխատանքը։ Մայրիկը միշտ իր հետ գալիս է, ասեմ, որ շատ հոգատար է մայրիկը։ Այս սյուժեի մեջ այսօրվա մեր հերոսները բացում են շատ մեծ մի հատ թեմա, ներառական կրթությանը վերաբերվող։ Մենք բոլորս գիտենք, որ բոլոր դպրոցները հանրապետության ունեն հնարավորություն ներառական կրթությամբ, հա, այսինքն ներառել այն երեխաներին, ովքեր որ ունեն ինչ որ խնդիրներ, դա կլինի հետ զարգացում, դա կլինի ասենք թե մանկամտություն եւ այլն, բայց սակայն այն
մարդիկ, ովքեր որ այդ բանը մտցնում են, այդ օրենքները մտցնում են, իրենք մոռանում են այն մի բանի մասին, որ երեխաների մեջ շատ հաճախ լինում են հիվանդ երեխաներ, որոնց գտնվել է առողջ հիվանդ բոլոր բարերի իմաստով, որոնց գտնվել է, այսինքն նա ոչ թե հետ մնացած երեխա է, որը որ մնալով սովորելով դասարանում, որտեղ կան առաջ գնացող երեխաներ, նա էլ կբարձրանա, ոչ, ճիշտ հակառակը, իրենք դառնում են որոշ առումով սոցիալապես նույնիսկ վտանգավոր, որտեղ անցյալ տարի լինելով բավականի երկար մեծ ծրագրով Գյումրիին և Շիրակի մարզում առհասարակ, մենք նկատել ենք և դասատուներն էլ էին ասում, որ եղել են դեպքեր, երբ որ հիվանդ երեխան վնասել է և առողջ երեխաներին և դասատուներին, և իրենց համար հատուկ պայմանները չեն ապահովել, դպրոցը դա չի կարող անել, և իհարկե դա պետք է լինի պետության հոգատության տակ, որը որ չի կատարում, այսօր փաստորեն այդ երեխաներին, քանի որ չի ապահովում համապատասխան պայմաններ, երեխաները վտանգված են։ Մենք ունենք խնամակալության և հոգաբարձության մարմիններ, ինձ շատ հետաքրքիր է, Տիկինն էլի, ձեր տունը, թեկուզ Անչափահասի համար, երբևիցե խնամակալության մարմիններից այցելողներ եղել են, թե ոչ։ Չեն եղել։ Չէ, չէ։ Երեխայի հետ կապված, երբևիցե որևէ խնամակալություն։ Ես համենայն դեպս մեզ պնդում էին, որ եղել են, ներողություն պարոն Եգանյան, Գյումրու խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղար Նելի Սարգսյանն է այդ մասին մեզ հետ խոսել, լսեք ինչ էր նա ասում։ Խնամակալության և հոգաբարձության մարմինը հարցը չի քննարկել, ինչի համար չի քննարկել, քանի որ մենք դիմում, որպես այդպիսին չենք ստացել։ Սակայն այս ընտանիքի հետ խնամակալության հոգաբարձության հանձնաժողովը լրիվ ծանոթ է, քանի որ այս ընտանիքը դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքներից մեկն է Գյումրիում։ Ինչ ձևի հանձնաժողովը ծանոթ այդ ընտանիքին, քանի որ հանձնաժողովը միշտ համագործակցում է հասարակական Գյումրիում գործող հասարակական կազմակերպությունների հետ, և հասարակական կազմակերպությունների կողմից ներկայացված ահազանգերը մենք պարտադիր այդ ընտանիքի նկատմամբ վերահսկողություն ենք իրականացնում։ Սոցիալական աշխատողի կողմից այս ընտանիքի նկատմամբ նորից կկազմվի, կսկսվի դեպքի վարում իրականացվել, և հնարավորին չափ հոգեբանը կաշխատի նորից, այս ընտանիք ընդհանրապես խնդրահարույց ընտանիք է, այս ընտանիքի մայրը երկրորդ խմբի հաշվանդամ է, այս ընտանիքի հետ այս աշխատանքները եթե սկսենք տանել, դա նշանակում է, որ ընտանուր ընտանիքի յուրաքանչյուր անդամի հետ առանձին հոգեբանը պետք է աշխատի, որպեսզի կարողանանք ինչ որ կերպ հեշտացնել այս ընտանիքի ապրելակերպը։ Երեք տարի այս ընտանիքը մեր հսկողության տակ է, այս ընտանիքի հետ մենք համաշխարհորդակցում ենք հասարակական կազմակերպությունների հետ, հնարավորին չափ նաև հարցազրույց ենք ունենում մանկավարժների հետ, ճշտելու այդ երեխաների հոգեվիճակը դպրոցում, շփումը, արդյոք նա ինտեգրվել է արդեն, նա կարող է ուսումը շարունակել, այդ հարցերը բոլորը խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը քննարկում է։ Ես զրուցել եմ նաև Գյումրիի հոգեկան առողջության կենտրոնի հետ, տնորենի հետ, ես ձեզ կարող եմ տեղյակ պահել, որ մեր Գյումրիում չկա մանկական հոգեբուժ։ Էլի մենք բախվում ենք ձևականության հետ, ստեղծվել է մի մարմին, որը ֆորմալ գործարարույթ է իրականացնում և Եվ տեղեկանում է հասարակական կազմակերպություններից, դայը որ հասարակական կազմակերպություններից է տեղեկատվություն ստանում։ Ձեզ տեղյակ պահեմ, որտև թղթերն ինձ մոտ են, երեխան մանկական հոգեբուժի ախտորոշում ունի, նշանակումները արված են, 16 թվականից ի վեր երեխային նշանակված է և հոգեբան, և հատուկ մանկավարժ, բայց հետևյալ նախադասությամբ, խորուրդ է տրվում հոգեբանի աշխատանք, խորուրդ է տրվում վերականգնողական աշխատանք հատուկ մանկավարժի կողմից։ Ես ավելի գլոբալ եմ ուզում խնդիրն այն, Տիկին Մերաբյան, հարցը կանում է նրանում, որ մենք ունենք սոցիալական օժանդակության մասին օրենք, որով նախ և վերջինն է հասարակական կազմակերպությունը սոցիալական աշխատանք կատարում։ Առաջինը հանրապետական մարմիններ են, նույն զուգահեռի վրա համայնքային մարմիններն են, ու ընդ որում համայնքի ղեկավարի վրա դրված է պարտականություն գտնել հենց այդ խոցելի ընտանիքներին և ոչ թե ինչ-որ ֆիզիկական կամ հասարակական կազմակերպություններից ստանալ է տեղեկատվությունը։ Եվ վերջապես, գտնելով այդ խոցելի խմբերին, պետք է յուրաքանչյուր խմբի համար լինի սոցիալական անհատական ծրագիր։ Այս կնոջը երբևէ տեսել եք։
Ոչ, չէ, ես չեմ տեսա, առաջի անգամ ես իրան վճանանքել։ Հուսով եմ չեք ստում։ Չէ, եւ վերջապես ես ընտանիքը։ Ես չեմ ճանաչում, եւ վերջապես ես ընտանիքը միայն հոգեբանի ու հոգեբուժի խնդիր ունի։ Ո՞րն է այն անհատական ծրագիրը եւ այն տողերը, որով որ պետք է սոցիալական օժանդակություն ստանա։ Պարոն Եգանյան, մի բան հավելեմ, որ գիտեք, ոչ թե պետք է այս օղակը փնտրի գտնի սոցիալական խումբը, այս օղակը պետք է որտեղ կա երեխա, այնտեղ լինի։ Իրենք ինչ գիտեն, ես իմ երեխային միգուցե ծեծում եմ, ինչ կապ ունի ես օքեվանը։ Քնամակալության մարմնի անգործության պատճառով այդ երեխան այսօր իրավական առումով ունի այսպես խնդիր չակերտավոր, չափահաս գործունակ օրինական ներկայացուցիչ։ Ստեղ ինչպես Տիկին Նեհրաբյան նշեց, արկա է խնդիրը խնդրի վրա։ Հիմա նկարագրեմ ինչպես։ Խնամակալության մարմինը պարտավոր է ստուգել, արդյոք երեխան ունի պատշաճ խնամակալ։ Այս դեպքում կարծում եմ, որ չունի, քանի որ խնամակալը ինքնին ունի խնամակալի կարիք։ Եվ Տիկինն էլի, եթե ձեր աղջիկը կամ մյուս երեխաները կամ բոլորը միասին ունեն այնպիսի հոգեկան առողջական խնդիրներ, որոնք զրկում են նրանց իրենց գործողությունները կառավարելու հնարավորությունից, ինչպես որ մենք նոր լսում ենք, չէ՞, ավտոտնակի պատմությունը, կամ չեն կարողանում ղեկավարել իրենց գործողությունները, դուք կամ խնամակալության մարմինը պետք է դիմեք դատարան, անգործունակ ճանաչեք վերջինս, որպեսզի դուք որպես խնամակալ կարողանաք զբաղվել այդ հարցերով փաստաթղթային, այդ թվում նաև բուժման հարցերով, այդ թվում նաև դուք նշեցիք, որ ձեր բնակարանը դեռ ես ձևակերպած եմ մահացած ձեր ամուսնու անունով, ճիշտ է։ Պետք է նաև դուք ընդունեք ժառանգություն, որովհետև եթե ձեր այն երեխաները, որոնք ունեն լուրջ խնդիրներ, իրենք ընդունեն ժառանգություն, հետո կարողա դուք այդ տնից էլ զրկվեք։ Եկեք քննարկենք նաև այդ հարցը, կինը 70 տարեկան է, եթե նույնիսկ առողջական խնդիրներ ունի հոգեկան աղջիկը, այ մի քան արդյոք դա կարճա ժամկետ չի լինելու այդ լուծում տալը։ Եկեք ոչ միայն այդ, այլև ուրիշ հարցեր քննարկենք, բայց միայն դադարից հետո։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Գյումրիում կա ընտանիք, որտեղ կան առողջական հոգեկան խնդիրներ։ Ծնվել է երեխա, ինչ է լինելու նրա ապագան, փորձում է հասկանալ Կիսաբաց լուսամուտները։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 70-ամյա Նելի Էիրամջանի խոսքերով 1988 թվականի երկրաշարժի ժամանակ նա կորցրեց տունը տղային, իսկ երեք երեխաների մոտ առաջացան լուրջ առողջական խնդիրներ։ Երեք երեխաներից հետ երեխաներս ժարգից հետո տարան հոգեկան հիվանդ։ Տարիներ անց Նելիի չափահաս երեխաների առողջական խնդիրները այնքան բարդացան, որ այսօր մեկ հարկի տակ ապրելը դարձել է անտանելի։ Տան մեջ ոչ ոք մեկին չեն հասկանում։ Անընդհատ վիճաբանություն է, կռիվ դավի է։ 10 տարի առաջ Էիրամջան ընտանիքը համալրվեց։ Նոր անդամի լույս աշխարհ գալու լուրը անսպասելի էր անգամ երեխայի մոր, Լիդայի համար։ Մտածել եմ, ես ճիճի ունիմ, գնացել են հիվանդանոց, ասել են, որ դու հղի ես։ Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Նելին կխոսի տարիներ առաջ անցած դժվար ճանապարհի և նույն ճանապարհով մինչև այսօր քայլելու մասին։ Չհասկացված ճանապարհ, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ տաղավար վերադառնալով եկեք լսենք նաև մեր ունեցած զրույցից մի հատված Գյումրու թիվ 1 պոլիկլինիկայի ընտանեկան բժիշկ Ջավահիր Մարկոսյանի հետ։ Վերցրել ենք հսկողության ծնված օրվանից, մի քանի անգամ ինքը ստացել է ստացիոնար բուժում, այսինքն ունեցել է աղիքային խանգարումներ, սխալ կերակրելու պատճառով։ Մանկական սնունդ չեն տվել երեխային, գրել ենք մանկական հոգեբուժի մոտ, վերցրել է հսկողության, ինքը այն ժամանակ հաճախում էր գիշերօթիկ հաստատություն, որտեղ իրանով զբաղվում էր մանկական զարգացման մանկաբուժ, հատուկ մանկաբուժ, հոգեբան, դայակ, այդպես իրան հսկողության տակ ա եղել։ Անգամ երեխային հաշմանդամության կարգ են տվել։ Դրվել է ախտորոշում՝ չափավոր մտավոր հետամնացություն, վարքի և էմոցիաների խանգարում։ Ես հիշում եմ, մաման ամուսնացել էր, երեխուն գյուղ էր տարել, հետո այնտեղից որ եկել էին, երեխան սկսել էր գոռգռալ, կենդանիների ձայներ էր հանում։ Դե այստեղ ընտանիքի հարցն է, թե ինչ ընտանիքում է երեխան մեծանում, բացի ընտանիքի անդամները ով են գալիս իրանց տուն, մի քիչ սոցիալական վիճակը, շրջապատը, չգիտեմ ինչ խոսքերով նկարագրեմ, դա շատ կարևոր է, թե երեխեն
Ինչ հա տեսնում, գիշերը ինչ հա տեսնում, իրա այդ ոնց են վարվում, այդ որտեղից սկսվեց այդ ամինչը երեխայի մոտ։ Իրանք շղթում են, ասում են, չէ, ամեն ինչ նորմալ։ Գտնում, որ ճիշտ չի երեխայի նման ընտանիքում գտնվելը, որտեվ ճիշտ է, ինքը մայր ունի, մայրն է իրան ունեց, բայց արդյոք այդ ընտանիքը, մայրը, ծնողը ունակ է դաստիարակել, ճիշտ կերակրել, խնամել այդ երեխային։ Ես փոքրուց այդ երեխին ես ու իմ Լիանաս ենք պահել։ Փոքրուց ես եմ պահել, մինչև մի տարեկան ես կպահել այդ երեխին հոգստանի։ Մստեղ ամբողջ խնդիրը այն է, որ միջև ասել, որ երեխային համարա թե ասես, որ օտարելու բան է, ով են նպաստել ձեզ, որ այս պայմաններում երեխան համենայն դեպս տանը մեծանա։ Այստեղ ամբողջ խնդիրը, երբ որ մենք հոգեբարձությունների մասին ենք խոսում, դա է, երբ որ այդ բոլոր բաները արվեր և պարզվեր, որ երեխան միևնույնը չի կարող նման պայմաններում մնալ, նոր կարելի էր երևի խոսել նրա մասին, որովհետև խնդիրը տիկին ծատուրան նրանում է, որ ներառականությունը դա միայն ինչ որ հատուկ կետերում չէ։ Իհարկե, ինչի մասին է խոսքը։ Երբ մենք խոսում ենք իսկ երեխան արդեն այն տարիքում է, երբ մենք հենց ներառականության մասին ենք խոսում, տարանջատելու խնդիրը չէ, դա ամեն երեխան չէ, որ պետք է պարտադիր իմանա մեկը գումարած մեկին։ Խնդիրը ներառականության, դա նրանում չէ, որ ինչ որ մեկը մեկին պետք է ձգի, զարգացնի եւ դարձնի ինչ որ մի կարևոր մասնագետ եւ այլն։ Խնդիրը նրանում է, որ հավասար հնարավորությունների սկզբունքը յուրաքանչյուր երեխայի ամեն մի փուլում կյանքի պետք է օժանդակվի հատուկ մարմինների կողմից, սկսած նրանից, թե ինչպիսի պայմաններում է երեխան գիշերում արթնանում, առավոտյան անցկացնում իր ցերեկը, այստեղ ամեն օղակ կորսված, կոտրված եւ ոչնչացված է։ Տիկին Լիդա, ես կյանքում ես իմ երեխա, կներեք, ես իմ երեխա այս կյանքում չեմ տա հիշ մի տեղ, ես իմ երեխա այս պայեմ գա առաջինը, ճիշտ է, մեկ արբուս չենք ունեցել, ճիշտ է, տվել եմ գիշերը դպրոց, բայց էլի կեշտամ Գորսկի ու Գեղնի, կեշտամ Եվրոնեի տեղը հիշություն կենեմ, ես իմ երեխուս վարդի պես պայեմ գա, ես կյանքում երեխում Տիկին Լիդա ջան, մի հուզվեք, մի հատ հարցից կպատասխանեք, ես երկու հատ բացահայտում ունեմ, ուզում եմ բարձրաձայնել սա, առաջինը ինչ ամուսնության մասին էր խոսքը, երկրորդ անգամ Լիդան ասում է։ Ես քրիշկուին Իրանից դու կներեք, Իրանից դու սուտ խոսա։ Մի վարկյան դու խոսողի մեկն է։ Իմ երեխես առողջ երեխա է եղել, որ ես տարել եմ իրան։ Հա, երկրորդ անգամ ես ամուսնացել եմ։ Ահա, 11 թվականին։ Ահա, գյուղն ենք ապրել։ Ապրեք, մի հատ էլ հղիացել եք եւ վիճել եք։ Չէ, չէ, ես չեմ հղիծա։ Բայց դաշտանադադար ա եղել։ Բժշկուհին ձեզ նայել է, դաշտանային ցիկլի խանգարում կներեք, որ մանրամասնում եմ։ Երեխուս թանկազի զարվ, ես երտում կուտեմ, փետրվարից մինչև սեպտեմբեր ամիսը։ Ես կյանքում չեմ հեղիցե, բացի կորի։ Կորիգիտս հետո էլ ինքը չի եղել։ Շուտ է, կորիգիտս հետո ինքը չի եղել։ Ամուսնացել ես, հետո ինչ։ Խմող եղել, ես բաժանվել եմ։ Իմ որ կորիկս ունեցա, եսի բաներով կաբել եմ, որ երեխա չունենամ, այ մայիկս էր է, ծնտա տունը, ես կապելու ես բան չունիմ, ես ճիշտը կսեմ, որ դու կնձի ու ես դուք էլ ամուսնացրել եք, Տիկին Նելի։ Ես եմ ամուսնացրել, իրար հետ սիրարվել են, իրար հետ էլ ամուսնացրել են, ես հլ հագարակ իրավր ենք, նեղնայր ու քեզ պետք է ամուսնություն, բայց ինքը դե մամաջան, ես կուզեմ ամուսնանամ, ճայել եմ, ես ասի, թե որպես է, գնահատեք ձեզ համար ապրեք։ Անկեղծ ես չեմ հասկանում այս պատմության մեջ որ օղակից է պետք սկսել օգնությունը, որովհետև անկեղծ բոլորին ըստ իս այստեղ հարկավոր է օգնություն, թե ում ինչ չափով եւ ինչ տեսքով, այ հարգելի մասնագետներ, դուք էլ խնդրում եք ձեզ շատ պարզ է ումից խնամակալության հոգաբարության հանձնա ժողովից։ Խնամակալության մարմինը կրում է առաջին թիվ 1 պատասխանատու մարմինը երեխայի համար։ Դա խնամակալության մարմինն է, ստեղ այլ տարբերակ լինել չի կարող։ Ասեմ ավելին, երբ որ դատարանը օրինակ ծնողին զրկում է ծնողական իրավունքից կամ սահմանափակում է, խնամքը հանձնում է համայնքին, իդեմս խնամակալության մարմնի, ստեղ կոնկրետ անգործության շատ վառ դրսևորում է, որը զարմանք է նույնիսկ առաջացնում, 2020 թվականի համար տարօրինակ անգործություն է սա։
Տիկին Լիդա ջան, մի բան էլ եմ ուզում ճշտեմ, ուրեմն բազմիցս անգամ վրթովել եմ այս տաղավարից, որ սենց թղթի վրա կարող է բժշկուհին թույլ տա իրան երկու հատ դեղ գրել եւ շատ ներողություն շպրտել հիվանդին եւ գրել հոգեմետ դեղեր։ Ուզում եմ հասկանամ ով է խմում այս դեղերը։ Երեխան։ Ռեսպերիդոլ։ Երեխան։ Ցիկլադոլ։ Կարբամազեպին։ Երեխան։ Հալոպերիդոլ։ Ով են խմում այս շարքը դեղերը։ Երեխան։ Բա ոնց կարող է այդքան դեղ խմելուց էս վիճակում չլինի։ Միաժամանակ էսքան դեղ է խմում այդ երեխան։ Բայց էս մարդ ինչ անի։ Ես ինչ մեղավոր եմ, որ ինքը կտավել է այդ դեղերը։ Որ ասեց մանկական հոգեբուժ չկա։ Բա որ չկա, ով է այս հոգեմետ դեղերը նշանակել։ Հոգեբուժանի գլխավոր բժշկուհին։ Տիկին Նելի, բարկությունը ոչ թե ձեր հասցեին է, այլ իրավիճակի հասցեին է բժշկուհու։ Ես հասկնամ գրած ջան։ Ես բան չունի մասնել։ Ինչ եք տեսնում Տիկին Մանուկյան, որ այդքան բարկացած եք։ Առանց որակության, որ չգիտեմ ում դիմեմ, բժշկի առանց անուն ազգանունի, այսպես թղթիկի վրա գրված են դեղեր, հոգեմետ։ Բայց դա մենք գիտենք մի բան էլ, չէ՞, այդ հոգեմետ դեղերը ուղղակիորեն հնարավոր չէ զբոսնելով մտնել գնել։ Պետք է հատուկ ռեցեպտով վերցնել այս դեղերը բոլորը։ Այո, պետք է ռեցեպտով առնել եւ այս դեղերը պետք է գրի, իրավունք ունի գրել, նույնիսկ ոչ թե նյարդաբանը, այլ միայն հոգեբուժը։ Եվ այս դեղերը շատ մեծ կողմնակի ազդեցություն ունեն այդ երեխայի այդ ագրեսիվ վիճակը։ Մենք չենք կարող միայն մտավոր թե միջին, հա, հետամնացության հետ կապել։ Նախը ագրեսիվ ցուցաբերում, ասա դեղերի կողմնակի, դուք հասկանում եք, 4 հատ ռեսպիրիդոն, ցիկլադոլ, սա խայտառակություն։ Ինքը կա գումա, ես չիանք չեն ունեց այդ դեղերը, ես իմ գումարովս գնացել եմ կողմ։ Ո՞նց է կարելի։ Ո՞վ է սա նշանակել։ Ո՞վ է նշանակել։ Ինչպես եք գնել առանց դեղատոմսի։ Ես նշանակել եմ գլխավոր բժշկուհին հոգեբուժարանի։ Անունը կասեք այդ բժշկուհու։ Տի վրա, կա թղթի վրա, բացեք կարծես դեստ տվեցի։ Չեմ ազայն Ջոնի։ Մկաճուիկ։ Առանց դեղատոմսի։ Չէ, թղթով։ Թղթի վրա։ Այս թղթով են ձեզ վաճառել դեղը։ Հա։ Այս թղթով ապտեկայում վաճառել են հոգեմետ դեղը։ Դա հնարավոր չի հասկանալ։ Դեղատոմսը հենց ապտեկան վերցնում, նոր է դեղը տրամադրում։ Այսինքն դեղատոմսը իրենց մոտ օբյեկտիվորեն չպետք է մնար։ Ընդ որում սահմանված ձեր տվել դեղատոմսի։ Դեղատոմ չեն տվել, ինքը իրանք թղթի վրա գրվել է, ես գնացա։ Եվ վերջապես, եթե կարք ունի ինքը այս դեղերը պետք է ստանա առանց որևէ գումարի, ինչ առնելու մասին է խոսքը ստեղ։ Էն էլ այս դեղերը, բա որ մայրը տա լրիվ ուրիշ դոզա կամ լրիվ ուրիշ փոխարինող, ապտեկայի գիտակ պրովիզորը փոխարինող տա։ Պատկերացնում եք մեր վիճակը։ Իսկ ինչ գիտենք, որ դա տենց չի։ Եվ ինչ գիտենք, որ դա տենց չի, եւ ես երեխայի վիճակը խնդրում եմ, հարգելին ես երկու հոգեբաններն էլ կհաստատեն, միայն փաչապավոր հետամնացության հետ չի կապված։ Չէ, այստեղ մենք լավ, միևնույն ժամանակ եկեք ճշմարտության երկու կողմերին էլ նայենք։ Հա, իրենք կարող են ասել դեղատոմս չկա, բայց մենք միևնույն ժամանակ առիթ չունենք չհավատալու, որ դեղատոմս եղել է, որ եւ դրանով էլ վաճառքը կատարվել է։ Այն որ գուցե սխալ նշանակում է արված, ես հոգեկան առողջ ճության հետ կապված խնդիրներ շիզոֆրենիայի ախտորոշմամբ դեղորայք են ապրում, մանկական շիզոֆրենիայի։ Ես չգիտեմ, եթե կա, ուրեմն այդ ախտորոշումը էստեղ չկա, թղթիկի վրա գրված, առանց բժշկի անհնարավոր չէ։ Դեղորայքից հետո որևէ փոփոխություն կա երեխայի մոտ։ Ոչ։ Դե ամեն դեպքում ինչ որ կա տեսանյութում, ես նույն հեռուստադիտողն եմ հասկանալ, որ հենց այս պահին, հենց այստեղ կա։ Ասում է ավելի կվատա։ 3-4-5 ժամ կքնենք։ Ես ուզում եմ բարձրացնել այս տաղավարից, պարոն Մուրադյան, որ մանկական հոգեբուժությունը մեր երկրում օրհասական վիճակում է։ Մենք ունենք սակավ թվով մանկական հոգեբուժներ, ովքեր աշխատում են ծանրաբեռնված, ովքեր կարծում եմ անգամ ժամանակ չունեն ծայրից ծայր հետազոտել երեխային, ովքեր որ 1-2 սիմպտոմով նախ չունենք դիսպանսեր, որտեղ կարող է երեխան պարկել, ստանալ ճիշտ ախտորոշում, սա է վիճակը։ Եվ ամենակարևորը, եկեք մեզանից էլ սկսենք, ամենավերջում ուզում եմ ասել, որովհետև մեզ ամեն դեպքում հետևում է շատ մեծ բանակ։ Երեխան հիվանդ չէ, Տիկին Ծատուրյան ջան, երեխանի հատուկ կարիք։ Սա մենք մեզանից պետք է սկսենք եւ ունենանք հանդուրժողականություն այս ընտանիքի ներառական կրթության ներառված երեխայի եւ առհասարակ խավերի համար։ Մանկական շիզոֆրենիա։
Չէ, ես ասում եմ, եթե այս դեղերը խմել, խմում է, ուրեմն նա պետք է առնվազն ունենա շիզոֆրենիա ախտորոշումը, որ 5 հատ հոգեմետ դեղ խմի, իմ ասածս, իսկ իր ախտորոշման մեջ մանկական չափավոր հետամնացություն են։ Մենք սպասենք արձագանքի ոչ միայն Շիրակի մարզից, Գյումրիից հատկապես, այլ նաև մայրաքաղաքից, Երևանից։ Տեսնենք ինչպիսին կլինի պատկան մարմինների արձագանքը մեր այսօրվա թողարկմանը, որպես հասարակական կազմակերպություն։ Այսպիսիններ, Կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։